014, ժողովուրդն է երկրի տերը, իսկ ժողովուրդը այն քաղաքացին է, ով ապրում է Հայաստանում, եւ մենք ունենք ժողովրդագրական լուրջ խնդիր եւ այն կլուծենք ներգաղթի ապահովմամբ, ընդ որում կներգաղթեն ոչ միայն հայերը։ Եւ դա ճիշտ այն ժամանակ, երբ Ալիևը խոսում է 300 հազար ադրբեջանցիների Հայաստան բնակեցման մասին, նրանց անվտանգության ապահովման մասին, երրորդ ուժի կողմից, ում կվստահի ադրբեջանցին։ Պարզ է, չէ՞, որ կողմի մասին է խոսքը։ Այսինքն նրանք գալիս են Հայաստան, դառնում են մեր քաղաքացին ու մեր երկրի տերը ձեր 014 թեզով։ Դուք իրականում այս թեզերի կատարման ջատագովն եք։ Դուք ադրբեջանական տանդեմի պահանջների կատարման ջատագովն եք, որովհետև շատ լավ գիտեք ինքներդ, թե ինչ եք խոստացել բանավոր բանակցություններում, ինչի դիմաց ինչ պատիժ է դա ձեզ սպասվում։ Ժողովուրդն այլևս ձեզ չի հավատում։ Ժողովուրդն ասֆալտը չի գերադասում հայրենիքից, ինչքան էլ դուք դա ուզեք։ Հիշեցնեմ Վարսավիրի խնդիրը, մի անգամ էլ եմ ասել։ Գյուղում ապրող Վարսավիրը սափրում է միայն գյուղում ապրողներին, ովքեր իրենք իրենց չեն սափրում։ Հիմա հարց. Վարսավիրն ինքն իրեն սափրում է, թե ոչ։ Եթե սափրում է, ապա որպես Վարսավիր չպետք է սափրել, եթե չի սափրում, ապա որպես Վարսավիր պետք է սափրել։ Կներեք, 2 վայրկյան։ Նման պարադոքսային սարդոստայնի մեջ եք դուք ինքներդ ձեզ գցել։ Խոստացել եք, կատարեք, չի լինի, չեն թողնում, չկատարեք, հեչ չի լինի, չեն ընտրի։ Այստեղ են ասել, չսափրված մի բան չի, սափրված հեչ բան չի։